Նիկոլ Փաշինյան, դու մեկ էլ ձեր քաղաքական վերնախավը, եթե տղա եք, Էդգար Ղազարյանի հետ շարժվեք ժողովրդավարության կանոններին համապատասխան։ Հակաժողովրդավարական քայլ չանեք, քաղաքական բեսպրիդելություն չանեք։ Ինչ ա նշանակում, որ այդ բանը, փոխխոսնակը ազգային ժողովի, ոնց ա անունը, անունը չեմ հիշում, ոչ, այսօրվա փոխխոսնակը, որ ասում ա, ձեզ կհանենք, կշպրտենք դուս Էդգար Ղազարյանին։ Այսինքն ոնց կշպրտես դուս։ Ինչա ձեզ ասել ա սրիկա, հա։ Դուք սրիկա չեք, դուք սրիկայից վեր անեք, արա։ Այսինքն սրիկան շատ մեղմ ա ասել Էդգար Ղազարյան ձեզ սրիկա։ Դուք մի ցելի պետություն եք կործանել, ցելի պետություն եք հանձնել թշնամուն, արա։ Դուք մի ամբողջ սերունդ եք կոտորել, դուք հողատու եք, դուք կապիտուլյանտ եք, դուք մի ամբողջ սերունդ, այսինքն միլիոնավոր մարդկանց կոտորած իշխանություններ եք, ուզում եք ձեզ սրիկա էլ չասեն։ Հազարավոր մարդիկ Էդգար Ղազարյանին ձայն են տվել, ձայն են տվել, այո, որ կա իրան հենց այդ ձևի պահի։ Էդգար Ղազարյանը ոչ խուլիգան ա, ոչ քֆուրչի ա, նա քաղաքական, իրոք քաղաքական գործիչ ա։ Ու ինչ էլ ասում ա, քաղաքական բանի մեջ ա ասում, ժողովրդավարության սահմաններում ա ասում։ Հիմա տղա եք, տղա եք, Էդգար Ղազարյանի հետ շարժվեք ժողովրդավարության կանոններում, ոչ թե քաղաքական բեսպրիդելություններ արեք, ոչ թե բռնեք, այսինքն ինչ հիմա դուք կարող անեք, կարող ա բռնեք Էդգար Ղազարյանին նստացնեք, կարող ա Էդգար Ղազարյանի գլուխը ուտեք, կարող ա Էդգար Ղազարյանին գաք բռնեք, ոստիկանների միջոցով այդտեղից հանեք դուրս, կամ ձեր այդ ՔՊԱ-ական պատգամավորներով շատ եք, ուժներդ պատի, գաք Էդգար Ղազարյանին հանեք դուրս, կամ խոսք չտաք այդտեղ, այդտենց բաներ կարաք անեք, բայց դա հակաժողովրդավարական բաներ ա։ Տղա եք, Էդգար Ղազարյանի հետ շարժվեք ժողովրդավարության սահմաններում, ոնց որ ժամանակի Նիկոլի հետ էին շարժվում։ Բայց ժամանակի Նիկոլին ստեղ էլի հիշեցի Սեյրան Սարոյանի խոսքերը, գեներալ, որ ասում էր, մի հատ Նիկոլ Փաշինյան սաղի սարքել ա կուրկուրի ձագ։ Այսինքն այդ Նիկոլ Փաշինյանին այն ժամանակ չէին կարա բռնեին, այսպես վզից բռնեին, պարլամենտից շպրտեին դուրս։ Այդ Շարմազանովը չէր կարա վզից բռնել ու շպրտել դուրս։ Խի չէր կարա։ Իշխանությունով էլ կարար աներ, տղավարիով էլ կարար աներ։ Հələ դուք այսօր ինչ անում եք, դուք ձեր իշխանությունով եք անում, տղավարի չեք անում։ Բայց Շարմազանովը այն ժամանակ կարար համ իշխանությունը օգտագործելով աներ, այսինքն իշխանությունով աներ, համ էլ տղավարիով աներ, որ Շարմազանովը տղա է։ Տղավարիով էլ կարար բռնել, շպրտել դուրս, բայց խի չէր այդ ամեն ինչը անում, որովհետև Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանում գոյություն ուներ ժողովրդավարություն, Հայաստանը ժողովրդավարական պետություն էր, որը որ հիմա դուք քանդում եք քիչ-քիչ։ Սերժ Սարգսյանի օրոք քաղբանտարկյալ չկար։ Մարտի 1-ից հետո Սերժ Սարգսյանը ամունիստ արեց ու բոլոր քաղբանտարկյալներին ազատ արձակեց։ Իսկ ձեր օրոք հələ տեսեք ինչքան քաղբանտարկյալ կա ու չի բացառվում, որ հաջորդն էլ կլինի Էդգար Ղազարյանը։ Տղա եք, նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյան, ժամանակին ոնց էին քեզ թողում խոսում էիր, թողում էին խոսում էիր, ես էլ շատ հավեսով լսում էի։ Ի դեպ ասեմ, ես էլի եմ ասում, մի քանի անգամ ասեմ, ես եղել եմ Նիկոլ Փաշինյանի ամենաուժեղ հետևորդը, ամենաուժեղ բալելշիկը այն ժամանակ։ Չեմ ընդունել իրա ոչ մի բանը, գրեթե ոչ մի բանը, մի երկու բան ընդունել եմ այն ժամանակ։ Այն 1000 դրամների պատմության ժամանակ եմ լայք դրել, մինչև հիմա էլ կա, չեմ էլ հանել։ Մեկ էլ բանի ժամանակ էլ լավ խոսաց, այն Սասնա ծռերի ժամանակ էլ միտեղ լավ խոսաց ինքը, փորձեց հանդարտացնի ամեն ինչը, դրա համար էլ այնտեղից իրան ասին գցեք զիբիլի վիդեոն։ Մեկ էլ այդտեղ իրա խոսքի տակ եմ լայք դրել, որ ինքը նենց արեց, ոչ թե կրակի վրա բենզին լցեց, այլ նենց էր անում, որ հանդարտացնել, այսինքն պետականամետ ձևի իրան պահեց, էլի, մեկ էլ այդտեղ եմ լայք դրել Նիկոլին, չեմ էլ հանել, մինչև հիմա էլ կարաք մտնեք, եթակ նայեք, կգտնեք, որ էդի կա, բայց մեծ մասի հետ Նիկոլ Փաշինյանի այն ժամանակ ես համաձայն չեմ եղել, բայց իրա խոսալը դուրս գալիս էր, իրա սա հարցազրույցները, պարլամենտի սա ելույթները ես լսում էի հավեսով, թողում էին, չէ՞ որ խոսում էիր, թողում էին, չէ՞, այդ խի էին թողում, որտեվ ժողովրդավարություն էր։ Դե հիմա էլ դու ժողովրդավարության կանոններով շարժվի, մի փակեք Էդգար Ղազարյանի բերանը բեսպրիդելավարի, կարում եք ժողովրդավարության կանոններով հաղթեք իրան, կարում եք հաղթեք, լեզուն ես աշխարհը չունի, կարում ես լեզվով հաղթի դե, չես կարա, դրա համար անցել եք բեսպրիդելություններին։ Էսի ես, մեկ էլ այն որ կոմենտներում նկատում եմ, որ Էդգար Ղազարյանին գրում են մանդատը թող դնի։ Լսեք, այդ դուք եք ընտրել Էդգար Ղազարյանին, որ Էդգար Ղազարյանին հիմա պահանջում եք, որ մանդատը տնի։ Ես էլ եմ իմ ձայնը տվել եմ Լևոն Զուրաբյանին, ես էլ իմ ձայնը չեմ տվել Ուժեղ Հայաստանին, թեպետ Ուժեղ Հայաստանի համար աշխատել եմ, իրանց հազարավոր ձայներ եմ տվել, իրանց էլ, Գագիկ Ծառուկյանին էլ իմ աշխատանքի արդյունքում, բայց ես իմ ձայնս տվել եմ Լևոն Զուրաբյանին, բայց Էդգար Ղազարյանին կարան ասեն մանդատը դիր կամ մի դիր, իրան ընտրողները։ Իսկ Էդգար Ղազարյանին հազարավոր մարդիկ են ընտրել։ Նույնիսկ Նարեկ Կարապետյանը, որին ի դեպ շատ եմ հարգում, նույնիսկ Սամվել Կարապետյանը, որը հերոս մարդ է, իրանք էլ չեն կարա Էդգար Ղազարյանին ասեն մանդատը պիտի դնես։ Էդգար Ղազարյանին, որտեվ հազարավոր մարդիկ ընտրել են ու հենց ընտրել են իրա ոճի համար։ Հասկացա՞ք։ Այսինքն ես հարգում եմ նաև Նարեկ Կարապետյանին ու իրանց բռնած դիրքն էլ եմ հարգալից վերաբերվում։ Իրանք էլ այդ դիրքն են բռնել, ավելի մեղմ դիրք են բռնել, ավելի սենց բան ոնց որ կառուցողական ոնց որ դիրք են բռնել, այդ դիրքն էլ եմ հարգում։ Այնտեղ որ արմատական մեր ժողովրդի արմատական հատվածներ իրանց է կպնում, վիրավորում, ես իրանց հետ էլ համաձայն չեմ։ Իրանք էլ այդ դիրքն են բռնել, հարգանքներս Նարեկ Կարապետյանին էլ, այդ ուժեղ Հայաստանի սաղ անդամներին էլ, իրանց կուսակցությանն էլ, հարգանքներս իրանց։ Իրանց բռնած դիրքի նկատմամբ էլ եմ հարգալից վերաբերվում, բայց եթե նույնիսկ այդ թմի մեջ փորձեն հանկարծ Էդգար Ղազարյանին ասեն մանդատը տի, այդ իրավունքը իրանք չունեն, ոչ բարոյապես, ոչ էլ որևիցե այլ ձևերով։ Էդգար Ղազարյանի շատ-շատ, եթե իրանց դուրը չի գալի, Էդգար Ղազարյանը կարա դուրս գա, դառնա անկախ պատգամավոր, բայց մանդատը դիր Էդգար Ղազարյանին որևիցե մեկը չի կարա ասի մանդատը դիր։ Մենակ կարան ասեն իրան ընտրողները։ Իրան ընտրողներն էլ հենց իրան ընտրել են էս ոճի համար։ Էս էլ սա կասեմ։ Էդգար Ղազարյան ջան, հարգանքներս քեզ, ցավդ տանեմ։ Դու շատ ճիշտ ես շարժվում, դու խուլիգան չես, դու խուժան չես, դու ինչ անում ես, անում ես քաղաքականության, ժողովրդավարության սահմաններում։ Կարան, նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյան, տղա եք, ժողովրդավարության սահմաններում, քաղաքականության շրջանակներում հաղթեք Էդգար Ղազարյանին, տղա եք, հաղթեք, բայց քաղաքական բեսպրիզելություն հանկարծ չանեք Էդգար Ղազարյանի նկատմամբ։ Նորից եմ ասում։